Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Աշխատող մարդը պետական համակարգում անելիք չունի։ Բայց արդյոք մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, պարոն Ազգան։ Չենք աշխատում։ Ու 1983 Հայաստանում աշխատելը դարձել է ամոթ բան, սխի պետք է ես արտահայտություն, խի ես աշխատեմ, դուք տրակտորներն աշխատեն, ես խի պետք է աշխատեմ, ես պետք է փող աշխատեմ, ես պետք է նստեմ, վայելեմ։ Այսի խելոք աշխատողա, ոչինչ, ես գեք ինչ, ոչ թե բարձրացնողի շոր գնահատականներ, ասում են, ոչինչ, էլ յոլակ է, հա, բայց նենչ, որ ինքը արժանապատիվ մարդ է։ Աշխատանքը դարել էր ամոթի շոր մի փուլում, մենք պետք ամեն ինչ անենք, որ աշխատանքը դառնա, գիտեք, այն կարևոր գրավականներից մեկը, որի վրա պետությունն է կառուցում։ Հեսա կասեք միշտ սոցիալիստական ասում, տեղափոխվել այն անցյալ ժամանակները եւ այլն, բայց չէ, մենք աշխատանքը չենք գնահատում։ Բայց աշխատանքը պետք է գնահատվի, հաղորդ պաշարժի, եւ եթե մարդը չի աշխատում, ինքը համակարգից պետք է ընդհանրապես դուրս գա, ով ուզում է լինի, վերից վար, կլինի, չգիտեմ, պաշտոն, ամենաբարձր պաշտոնի նստած մարդ կամ ամենացածր պաշտոն, եթե մարդը չի աշխատում, ինքը որևիցե կապ պետական համակարգի հետ պետք է չունենա։ Բայց հիմա էլ եմ ասում, խնդիրը հետևյալը միշտ է, պարոն Նազարյան վարգելի գործընկերներ, պատկերացրեք իրավիճակ, եթե մենք ունենայինք պատգամավորներ, որոնք նույն կարգավիճակ ունեն իրավական, բայց ունենային տարբեր վարձատություն։ Հիմա ցավող նման իրավիճակ է առաջացել։ Ես անձամբ էլ եմ ասում, ես հակված կլինեի ունենայինք միասնական գործակից անկախ մարմինների համար։ Էսա եւ էսա եւ վերջ։ Բայց կներեք, ես խզումը ես չեմ ստեղծել, բայց այդ խզման արդյունքում, եթե դու ունես 5 պետ սահմանադրական մարմին, որը մենք չենք կարող վերացնել, կամ ուզում եք սահմանադրական բարեփոխումներ բերեք, խնդրեմ, քննարկենք եւ հանենք, բայց մենք չենք անում։ Դա առավել հավանականին հարակվեի միջոցով է, եթե ազգային ժողովը հնարավոր է փոփոխել, խնդրեմ, պատրաստեն քննարկել։ Բայց այդ մարմինները կան, եւ այդ մարմինները կան, եւ այդ մարմինների միջև չպետք է լինի հսկայական անջրպետ։ Եվ ճիշտ եք ասում, այ գուցե ինքնավար մարմիններ կան, որոնք պետք է համանրական կարգավիճակ ստանան։ Եվ համանրական մարմիններ կան, որոնք ընդհանրապես համանրության տեքստից պետք է անոնք հանրային խորհուրդը։ Մենք կարող ենք դառնանք այս հարցին, հանրային խորհուրդը կարևոր մարմին է, ժողովուրդ, էլի։ Պարոն Ազգան, արգելի գործընկեր, հանրային խորհուրդը կարևոր մարմին է, այդ չի աշխատում։ Սա էլ այն խնդիրներից մեկն է, որից մենք պետք է անդառնանք։ Լավ, ինչև է։ Այսքանը, արգելի գործընկերներ, ես առաջարկում եմ քննարկում ունենալ եւ արծատության հարցերով, եւ արդարության հարցերով, եւ աշխատել չաշխատելու հարցերով առանձին, փակ եւ ասենք այն ամենը, ինչ որ մենք մտածում ենք այս կամ այն հարցերի վերաբերյալ, մեր գործընկերներին էլ կառավարությունից կարող են հրավիրենք եւ ունենանք շատ բաց քննարկում փակ ռեժիմում։